Ոստիկանության փորձագրիագետները մշակման են ենթարկում Արտաշեսյան փողոցի 88-րդ շենքի բնակարաններից մեկի իրերը։ Ապրիլի 4-ն է ժամը 19-ի սահմանները։ Նախնական տվյալներով հարմարեցված բանալիով բացել են բնակարանի դուռն ու զարդեր գողացել։ Միայնակ ապրող տանտիկին աշխատավայրում էր եղել և դեպքի ու բացահայտման մասին տեղեկացել էր քրեական հետախույզներից։ Սկսենք ամենասկզբից։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները օպերատիվ հետախուզական գործունեության շրջանակներում իրականացրել են օրենքով ոստիկանությանը վերապահված մի շարք գործողություններ, որոնց արդյունքում տեղեկություններ են ստացել կատարվելիք բնակարանային գողության վերաբերյալ։ Ոստիկանների օպերատիվ տեսադաշտում էին հայտնվել Երևանի բնակիչներ Արթուր Եսայանն ու Վանիկ Քոչարյանը։ Ըստ տեղեկությունների, նրանք ապրիլի 4-ին պետք է բնակարան թալանեին։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության ու շենգավիթի բաժինների Արբախի բաժանմունքի, ինչպես և ոստիկանության օպերատիվ ծառայությունների աշխատակիցներից ձևավորվեցին խմբեր, որոնք իրականացրին դարանակալումներ հետևելով տղամարդկանց շարժին։ Արթուր Եսայանն ու Վանիկ Քոչարյանը աստիճանահարթակով բարձրացել են Արտաշեսյան 88 շենքի երկրորդ հարկ, որոշ ժամանակ անց իջել ու արագ հեռացել տարածքից։ Ոստիկանները համոզվելով, որ նրանք ապօրինի մուտք են գործել շենքի բնակարաններից մեկն ու գողություն արել, շարունակել են հետապնդումը և բռնել տղամարդկանց։ Բնակարանային գողության կասկածանքով ոստիկանության շենգավիթի բաժին բերման ենթարկված 53-ամյա Արթուր Եսայանն ու 54-ամյա Վանիկ Քոչարյանը խուզարկվեցին։ Հայտնաբերվեցին զարդեր, որոնք նախնական տվյալներով հափշտակվել էին բնակարանից։ Հայտնաբերվեցին նաև բժշկական ձեռնոցներ, լապտեր և այլ իրեր, որոնք փաթեթավորվեցին հետագա գործողությունների համար։ Դեպքի արդիվ շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժնում քրեական գործ է հարուցվել գողության հատկանիշներով։ Արթուր Եսայանն ու Վանիկ Քոչարյանը ձերբակալվել են։ Դեպքի հանգամանքները հետախուզական միջոցառումներով ու քնչական գործողություններով պարզվում են, կատարվում է նախաքննություն։